Ձեզ Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ֆրանսիացի պատգամավորները հանդես եկած են Արցախի Հանրապետության ճանաչման վերաբերեալ բանաձեւով։ Հայաստանի մեջ կբացակայի պատասխանատվության ինստիտուտը Մշակութաբան Կարինէ Հակոբեան։ Հարցազրույց ՀՃՈՒ ներկայացուցիչ Ռաֆֆի Քորթոշեանի հետ։ Պատասխանատվութեան ու հերթական խումբը Հայաստանի Հանրապետութեան վերադարձեր է Ստեփանակերտ։ Ավրորան հայտարարած է Արցախի բնակչութեանն ուղղուած մարդասիրական աջակցության առաջին նախագիծերը։ Արեւմտեան Հայաստանի Տերսիմի մեջ հողացիները կբահանջեն քանցախույզներու կողմէ ավիրված եկեղեցւոյ վերականգնումը։ Խումբը ֆրանսիացի պատգամավորներ հանդես եկած են Արցախի Հանրապետութեան ճանաչման վերաբերեալ բանաձեւով։ Բանաձեւը գրանցվեր եւ հաստատվեր է ազգային ժողովի նախագահութեան մեջ 2020 թվականի հոկտեմբերի 16-ին։ Նշենք, որ Արեւմտեան Հայաստանի Հանրապետութեանը թիմեր էր ֆրանսային Արցախի մեջ ադրբեջանա-թուրքական վայրակութիւնները դատապարտելու եւ այս երկու պետութիւնները ռազմադենչ քաղաքականութեան թեմ միջոցներ ձեռնարկելու գոչով։ Բանաձեւի առաջարկ։ Ասկային ժողովը հաշվի առնելով սահմանադրության 34-1 հոդվածը, հաշվի առնելով կանոնադրության 136-րդ հոդվածը, գահաստատե իր վճռականությունը նպաստելու հարավային Կովկասի խաղաղության հաստատման ճանկերում։ Առանցնացնելով ֆրանսիական դիվանագիտության փորձանցությունը 1994 թվականին սկսած, Մինսկի խումբի շրջանակներուն Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային փուլին լուծում գտնելը համատեղ մյուս համանախագահներու Ռուսաստան եւ Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ։ Հիշելով 2016 թվականի ապրիլի 2-6-ը Լեռնային Ղարաբաղի մեջ տեղի ունեցած քարորիա պատերազմը եւ հակամարտության դեղափոխումը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան դարած 2020 թվականի հուլիսին, հաշվի առնելով Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև դաշինքը, որը ուղղված է ռազմական լուծման խթանմանը, որու հետևանքն է 2020 թվականի սեպտեմբերի 27-ին մարտերու վերսկսումը, հաշվի առնելով Սուրյո մեջ ջիհադիստական խմբավորումներուն ծառայած վարձկաններու հավաքակրումը ադրբեջանական բանակի շարքերուն եւ անոնց մասնակցությունը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված մարտերուն, հաշվի առնելով, որ ադրբեջանի վարչագազմի դակ գտնվող հայ փոքրամասնությունները բազմաթիվ անգամ ենթարկվել են գոտորածներու, մասնավորապես Սումգայիթի մեջ 1988 թվականի փետրվարի 25-27-ը, Գիրովաբադի մեջ նոյեմբերի 23-ին 1988 թվականին, Բաքուի մեջ հունվարի 12-19 1990 թվականին եւ Մարաղայի մեջ ապրիլի 10-ի 1992 թվականին, հետեւաբար անոնց անվտանգությունը կարելի չէ երաշխավորվել ադրբեջանի հանրապետության տարածքին մեջ։ Հաշվի առնելով Եվրախորհրդի ռասիզմի եւ անհանդուր ժողականության թեմ Եվրոպական հանձնաժողովի եւ ՄԱԳ-ի ռասայական խտրականության վերացման կոմիտեի զեկույցները, որոնք կհաստատեն, որ հայ բնակչությունը չի կարող ազատ ապրել Ադրբեջանի մեջ, հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցով Ֆրանսիայի չեզոքթիր քորոշումը, որպես Մինսկի խումբի համանախագահ, որպես դիվանագիտական ներգրավվածություն, որտեղ անգնաբաստե փուլային փանակցություններու կորձընթացին եւ որը գոչընդոտ է Ադրբեջանի գոմե ռազմական լուծման ճանապարհին թիմելու պատճառով, հաշվի առնելով հարավային Կովկասի մեջ լայնամասշտաբ զինված փախմանը սպառնալիքը, որը արդյունքին դարաձաշրջանային դերությունները մերձավոր արևելքի շեմին կարող են հայտնվել, իքիդություն գտնունի ադրբեջանի կառավարության գոմելերնային Ղարաբաղի հակամարտության փանակցային ճանապարհով լուծում են հրաժարվիլը, ընդգծելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության բացառիկ բնույթը պայմանավորված բادرազմական կորձողություններով եւ տարածաշրջանային աստեցություններով, ինչը կբահանջի համապատասխան լուծում, գահաստատի հակամարտության վերջնական ղարքավորումը հասնելու հրադապ անհրաժեշտությունը, երաշխավորելով խաղաղ բնակչության գայուն անվտանգությունը, գահաստատի բացարձակ անհրաժեշտությունը ապահովելու իր լիակատար ինքնիշխանությունը Լեռնային Ղարաբաղի համար ադրբեջանի վարչակազմեն եւ հայ բնակչության ոչնչացման վտանգեն դուրս բազմագողմանի բանակցություններուն որոշված վերջնական սահմաններուն ներառյալ Արցախի իշխանությունները, գոչ կնեգարավարությանը անհաբաղանցնել Արցախի Հանրապետության ճանաչմանը եւ Արցախի իշխանություններու հետ դիվանագիտական հարաբերություններու հաստատմանը հագամարդության վերջնական ղարքավորմանը հասնելու համար։ Այսօր նոյեմբերի 18-ին Փարիզի քաղաքապետարանի գոմե Արցախի Հանրապետության ճանաչման մասին գոչ ընդունել է քանի մժամ յետք Ֆրանսիայի Հանրապետության Սենատը որոշում կայացուցել է քվյարկության ներկայացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության մասին բանաձևի նախագիծը։ Western Armenia TV-ի եթերով մշակութապան հրապարակախոս Կարինէ Հակոբեանը խոսեցավ Արցախի եւ Հայաստանի մեջ գտնվող հայկական պատմամշակութային կարևոր արժեք ունեցող գոթողներեն։ Ներկայացուց Հայաստանի մեջ կրթության, գիտության, մշակույթ եւ սպորտի նախարարության գոմե դարձող մշակութային քաղաքականության իր տեսլականը։ Անդրադարձավ հարևան պետություններու գոմե թարեր շարունակ մեր մշակույթը իրենց է ներկայացնելու արադավոր սովորությանը։
Western Armenia TV եթերով հայական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի գիտաշխատող Ռաֆֆի Քորթոշեանը ներկայացուց Արցախյան պատմամշակութային հուշարձանները, անոնց կարևորությունը, խոսեցավ այն դարացներում մեջ գտնվող հուշարձաններով մասին, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Համեմատականներ անցկացուց Արեւմտեան Հայաստանի եւ Նախիջևանի մեջ գտնվող հուշարձաններու եւ արտենաբակային Ադրբեջանի վերահսկողությանը հանձնվող հուշարձաններու ճակատագրի մասին։ Հայաստանի Հանրապետութեանն նոյեմբերի 18-ին Արցախ վերադարձեր է եւս 936 մարդ։ Այս մասին հայտնաձեր Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարությունը։ Հաղորդակրության մեջ նշված է, որ Երևանը 23 փոխադրամիջոց ժամաներ է Ստեփանակերտի գլխավոր հրաբարակ, ռուսական խաղաղապահ կոնտինգենտի բարեկային խումբերու, ինչպես նաեւ ռազմական ոստիկանության ուղեկցությամբ։ Նշված է, որ նոյեմբերի 14-ին սկսած Ստեփանակերտ վերադարձերը մոտավոր 2600 մարդ, որոնք լքել էին իրենց տուները։ 2020 թվականի նոյեմբերի 18-ին մեկնարկել է Ավրորա մարդասիրական նախաձեռնության ձեռագիրը, որով անմիջական օգնություն կդրամատրվի Արցախի բնակչությանը։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնեցին, Այդիա հիմնադրամի հանրային գաբերու բաժինեն առանձնացած առաջին նախագիծերն են։ Աջակցություն Մարտակերտի շրջանի 7 բնակավայրերու բնակիչներու դարահանման համար 10,000 ԱՄՆ դոլար։ Աջակցություն 15 օր շարունակ Սևանի, Դիլիջանի, Երևանի մեջ ապաստանած 166 մարդու սնունդի գազմագերման համար 10,000 ԱՄՆ դոլար։ Աջակցությունը Ստեփանակերտի քաղաքապետարանին կենտրոնական շուկան վերականգնելու համար 10,000 ԱՄՆ դոլար։ Առաջին անհրաժեշտության իրերու 50 փաթեթի դրամատրում Արցախեն տեղահանված եւ Հայաստան տեղափոխված երեխաներուն 2,050 ԱՄՆ դոլար։ Գենսական նշանակության թեղորայքի ցերբերում Արցախի մեջ բնակվող դարիքով մեծերու համար 2,000 ԱՄՆ դոլար։ Բացի այդ, Ավրորան սկսել է նախագիծերու հայդերու ընդունում, որոնք կօգնեն դուժած երեխաներուն, տեղահանված ընտանիքներուն եւ վիրավորներուն Արցախի եւ Հայաստանի տարածքին։ Հայդերը կարող եք ուղարկել info@aurorapraise.com էլեկտրոնային հասցեին։ Արեւմտեան Հայաստանի Թունջելի նահանգի Քեչիմ լիքյոյի բնակիչները կցանկանան վերականգնել քանց որոնողներու կողմէ թալանված Էրկեն Սուրբ Հարություն եկեղեցին եւ այն վերցնել պաշտպանության տակ։ Էրկեն եկեղեցին, որը 1300 տարի առաջ կառուցել են հայերը, սրբաթաշ քարերով եւ ոմնաթրության տեխնիկայով գարդացոլ է դարաշրջանին ավանդական քարակորձության նրբին մանրամասները։ Գրեթե ամբողջությամբ ավիրված եւ բադերուն քրարումներ բղձված եկեղեցին քանցախույզներու թիրախում եղած է։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ակունք անսամբլ Արցախի գալերքի ստեղծագործությունը։ Դեսօլովական ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։